Աստղագուշակ հուլիսի 12 Խոյ օրը հարուստ է իրադարձություններով եւ նույնիսկ էներգիայով առլեցուն Խոյերին այն ձանձրալի չի թվա եւ դա այն պատճառով որ այսօր բոլորը միմյանց ձեռքից են խլում նշանի ներկայացուցիչներին դիմում նրանց օգնությանը խնդրում մատուցել այս կամ այն ծառայությունը ուշադրություն պահանջում իրենց նկատմամբ բայց դուք չեք մոռանում նաեւ ձեր գործերի մասին եւ հանգստանալու մասին շունչը տեղեբերելու համար ժամանակ չի մնում։ Ռոմանտիկ հարաբերությունները հարթ ընթացք չունեն։ Ոչ բոլոր խոհերին կհաջողվի ճիշտ մոտեցում հանդես բերել սիրելի մարդու նկատմամբ, թեև նրանք շատ կճանան դա անել։ Նոր ծանոթություններ հաստատեք զգուշությամբ, մի վստահեք առաջին տպավորություններին։ Ցուլ հրաշալի օր է ինքնադրսևորման համար։ Կարող եք ձեռնարկել ցանկացած գործ և վստահ լինել, որ այն հաջողությամբ ավարտին կհասցնեք։ Ցանկալի արդյունքների կհասնեք ավելի արագ, քան մտածում եք։ Բավականին ժամանակ կունենաք հանգստի, հաճելի մարդկանց հետ շփվելու, հետաքրքիր շրջագայությունների համար։ Միևնույն ժամանակ առիթը բաց չեք թողնի ինչ որ լավ եւ օգտակար բան անելու։ Կենսական ներուժը մեծ է, հնարավոր չէ ձեզ ընկճել։ Հոգնածություն չեք զգա, եթե նույնիսկ ամբողջ օր անցկացնեք ոտքի վրա։ Հնարավոր են անսպասելի նվերներ եւ հաճելի անակնկալներ։ Երկվորյակ օրը սովորական չէ, այն կլինի հետաքրքիր եւ հիշվող։ Նշանի ներկայացուցիչներին հար կլինի շատ բան սովորել, ընդ որում ոչ միայն հաճելի եւ ընդունելի մարդկանցից։ Դուք փորձեք խուսափել վեճերից, բայց դա ոչ բոլորին կհաջողվի։ Մի փորձեք իրավիճակը լիցքաթափել կատակների միջոցով։ Այսօր հումորի զգացումը կարող է ձեզ դավաճանել։ Զգուշավորություն հանդես բերեք ծախսերի հարցում։ Դուք ծախսում եք ավելի շատ, քան իրականում անհրաժեշտ է։ Կարող եք ձեռք բերել իրեր, առանց որի էլ հնարավոր չէ հրաշալի ապրել։ Խիստ անցանկալի է պարտքով գումար տալ վերցնելը եւ ընդհանրապես ֆինանսների հետ կապված ինչ-ինչ պարտականություններ ստանձնելը։ Խեցգետին հեշտ հաղթանակների հույս չունենակ։ Ինչ որ բանի ձեզ կհաջողվի հասնել, բայց դրա համար մեծ ջանքեր կպահանջվեն։ Սա ավելի շատ վերաբերում է այն խեցգետիններին, ովքեր այսօր ծրագրել են ընտանեկան ինչ-ինչ միջոցառումներ, հանդիպումներ կարևոր մարդկանց հետ։ Շրջագայություններից հարկ է խուսափել, որովհետև անցանկալի դիպվածների հնարավորությունը մեծ է։ Փոխարենը չեն բացառվում հաջողված գնումները։ Միևնույն ժամանակ հնարավոր են նվերներ եւ հաճելի անակնկալներ։ Սիրահարված խեցգետինները շրջապատված կլինեն սիրելի էակի ուշադրությամբ եւ չեն դժգոհի ռոմանտիկայի պակասից։ Արյուծ, այսօր պետք է ջանակ սադրանքների չի ենթարկվել։ Ձեզ հավասարակշռությունից հանել եւ ուղուց շեղել չի փորձի միայն ամենաալարկոտ մարդը։ Այնպես որ փորձեք պահպանել հանգստությունը եւ սառը դատողությունը։ Եթե չեք ցանկանում, որ ինչ որ մեկն իր հետաքրքրությունների շրջանակում օգտվի ձեր բարությունից եւ դյուրահավատությունից։ Հարդ չեն ընթանա հարաբերությունները ավակ սերնդի ներկայացուցիչների հետ, որոնց համար անհասկանալի երբեմն նույնիսկ դահաճ են ձեր համարցակ մտքերը։ Ձեռնպահ մնացեք ամեն տեսակի ինտրիգներից, խորամանկություններից, արկածախնդրություններից եւ ռոմանտիկ հարաբերություններում առաջին հերթին հենվեք թափանցիկության եւ ազնվության վրա։ Օրվա երկրորդ կեսին հնարավոր են հետաքրքիր հանդիպումներ։ Աշխատեք լավ տեսք ունենալ։ Կույս վառ հագեցած եւ հիմնականում հաճելի օր է։ Կույսերն այսօր հնարավորություն ունեն հասնելու իրենց վաղուցվա նպատակներին, ինչպես նաեւ շահել այն մարդկանց համակրանքը, ովքեր երկար ժամանակ հետաքրքրություն են առաջացրել իրենց մեջ։ Ողջունելի են ինքնատիպ եւ նույնիսկ էքստրավագանտ պահվածքը։ Կարելի է նույնիսկ անհրաժեշտ են իմիջի հետ կապված փորձարկումները։ Հնարավոր են չծրագրված, բայց խիստ հաջողված ճամփորդություններ։ Շատ կույսեր դրանց ընթացքում հետաքրքիր ծանոթություններ կհաստատեն, նոր հարաբերությունները կզարգանան ավելի շուտ գործնական եւ բարեկամության ոլորտներում, քան ռոմանտիկայի ուղղությամբ։ Գշերք, ձեզ բարդ օր է սպասվում։ Կարող եք տուժել ինչ որ մեկի մանրակրկիտ մշակված խարդավանքից, դառնալ փորձված խառնակչի զոհ։ Ավելի շատ վստահեք ձեր առողջ դատողությանը,
քան շրջապատի խորհուրդներին, այլապես կհայտնվեք թակարդում, որից դուրս գալ հեշտ չի լինի։ Մարդը, ում միշտ վստահել եք, իրեն տարօրինակ է պահում։ Մի փոքր ավելի ուշադիր եղեք եւ անմիջապես կհասկանաք նրա առարկների բուն պատճառները։ Հնարավոր են առողջության հետ կապված թեթև անհանգստություններ, հոգնածության նշաններ կզգաք արդեն կեսօրից։ Ավելի լավ է բարդ գործեր չձեռնարկեք, քանի որ այսօր հակված եք շուտ ընկճվելու, ձեր հետաքրքրությունը շատ արագ մարում է նույնիսկ այն գործերի հանդեպ, որոնց դեռ երեք մեծ ոգևորությամբ էիք վերաբերվում։ Կարիճ, աստղերն այսօր ձեր կողմից են, շտապեք օգտվել այն հանգամանքից և իրագործել նախկին մտահղացումները, բաց մի թողեք նոր բան սովորելու և օգտակար փորձ ձեռք բերելու հնարավորությունը, ցանկացած աղբյուրից նոր տեղեկատվություն ստանալու պատրաստակամությունը, չմոռանալով իհարկե ստուգել դրա արժանահավատությունը, ձեր այսօրվա հաղթախտերից մեկն է։ Օրը բարենպաստ է ռոմանտիկ հարաբերություններ սկսելու համար, հնարավոր է նույնիսկ այն մարդու հետ, ում դուք երկար ժամանակ է ինչ ճանաչում եք, բայց միշտ ընդունել եք որպես բարեկամի կամ գործընկերոջ։ Ստեղծագործական ներուժը մեծ է, երևակայությանը ազատություն տալու համար երեկոն ամենահարմար ժամանակահատվածն է։ Աղեղնավոր, օրվա առաջին կեսը կլինի հանգիստ և հաճելի, աշխատեք այդ ընթացքում ավարտին հասցնել շաբաթվա ընթացքում կիսատ մնացած գործերը, հանդիպել ընկերների հետ, կամ ուղղակի հանգստանալ և վերականգնել ուժերը, խոհարարական օրարությունները և դիզայնի բնագավառի ստեղծագործական որոնումները հաջողությամբ կպսակվեն։ Օրվա երկրորդ կեսին իրեն զգացնել կտա բացասական միտումների ազդեցությունը, որն առաջին հերթին կանդրադառնա ձեր հուզաշխարի վրա, կդառնաք դյուրագրգիր, նեղացկոտ, ինչը կխանգարի ըմբոշնել մտերիմների հետ հաճելի շփումները։ Այդ եղջյուր, շատ բարդ օր է, հար կլինի կայացնել որոշումներ, որոնց դեռևս հոգեբանորեն և բարոյապես պատրաստ չեք, ինչպես նաև պատասխանատվություն ստանձնել այլ մարդկանց բարօրության համար։ Թեև դուք առաջին անգամ չեք այդ իրավիճակում, բայց այսօր ձեզ հանգիստ չեն տա նախազգացումները, որ ինչ էլ անեք, միևնույնն է, ամեն ինչ չէ, որ կդասավորվի ձեր ուզածի պես։ Սակայն այդ մտավախությունները չափազանցված են, իսկ իրականում անհանգստանալու առիթներ այդքան էլ շատ չեն։ Ժամանակ գտեք առողջարարական և վերականգնողական պրոցեդուրաների, սպորտով զբաղվելու համար։ Այդ ամենը կօգնի ձեզ լինել առավել լավատես, ավելորդ չի լինի նաև հոգեհարազատ զրույցը սիրած մարդու հետ։ Ջրհոս, օրը զարմանալիորեն բարեհաճ է նրանց հանդեպ, ովքեր հատուկ ոչինչ չեն ծրագրի, հանգամանքներից չեն կարճի, այլ պարզապես կտրվեն հոսանքին։ Այսօր հատկապես այդ ջրհոսները կհասնեն իրենց նպատակներին ու մի բան էլ ավելի։ Օրը հարմար է օտար լեզու սովորելու և առհասարակ տրվելու այնպիսի զբաղմունքների, որոնք կնպաստեն մտահորիզոնի ընդլայնմանը։ Լավ են դասավորվում շրջագայությունները, այդ թվում և նախապես չծրագրավորած։ Նույնիսկ եթե ճամփորդությանը պատրաստվելու շատ կարճ ժամանակ է մնում, դուք ոչինչ չեք մոռանա և ճանապարհ կընկնեք հրաշալի տրամադրությամբ։ Հնարավոր են ձեռնտու գնումներ։ Ձկներ, կարիք չկա խուճապի մատնվելու, եթե ինչ-որ բան այնպես չի դասավորվում, ինչպես կցանկանայիք։ Բացասական միտումների ազդեցությունը թեև մեծ է, բայց ոչ երկարատև։ Միևնույն ժամանակ պատահական հաջողությունը կարող է շատ բան փոխել դեպի լավը։ Հնարավորություն ընձեռել արագ և առանց մեծ ջանքերի հասնել նպատակակետին։ Օրը բարենպաստ է համագործակցության, զանազան միջոցառումների մասնակցելու հանդիպումների համար։ Օգտակար կլինեն այն մարդկանց հետ շփումները, որոնց վաղուց չեք հանդիպել։ Կենսական ներուժը մեծ է, չեք ընկճվում և ձեզ հաջողվում է ամբողջ էներգիան ուղղորդել դրական հունով։ Իմիջի փոփոխության հետ կապված փորձարկումները ցանկալի արդյունք կապահովեն, ձեզ կգոհացնի գեղեցկության սրահ հաճախելը։
բաժանորդագրվիր Արեգ TV YouTube-յանալիքին և իմացիր, ինչ են քեզ հուշում աստղերը։